Մայրենի 4-րդ դասարան դաս 1. Ուmn նվիրեմ իմ սիրտը։ 7 սրբություն։ Հայա դարերով սիրով եպահել 7 տանք սրբություն։ Հողը, պատիվը, շինարար ողքին, հավատը, լեզուն։ Սուրբ անուններ են եղել դարերով։ Հայ ընտանիքը եւ ամենից վ է, ամենից լուսե մայր հայրենիքը։ Սուրեն Մուրադյան։ Լավ ողկերա։ Ըստ Աստվածաշնչի

Ավազակները հարցակվեցին նրա վրա, խլեցին քսակը, ծեզեցին նրան, նույնիսկ գողացան հագուստը եւ փախան։ Ճամփորդը վիրավոր ու արյունակամ ընկած էր եւ չեր կարողանում տեղից շարժվել։ Օկնություն, օկնություն կանչում էր նա, քանի որ անմարթաբնակ վայր էր, ոչ ոք չլսեց։ Հանկարծ վիրավորը մտեցող ոտնաձայններ լսեց։ Օկնություն կանչեց նա։ Խնդրում եմ օգնեք ինձ։ Այն մարդը, որն իջնում էր ճանապարով, լավ էր հักնված։ Նա նայեց ճանապարին ընկած խեղճ վիրավորին ու նկատեց Արյունը։ Եթե ես մոտենամ եւ օկնեմ այս խեղճին, մտածեց նա։ Կարող եմ իմ շքեղ հագուստը փչացնել։ Այդ պատճառով էլ ձևացրեց, թե չի լսել ընկածին եւ արագ հեռացավ։ Ես Արյունա քամ կլինեմ, մտածեց վիրավոր ճամփորդը։ Քիչ հետո կրկին ոտնաձայններ լսվեցին։ Վիրավոր ճամփորդն ուժերը հավաքեց ու կանչեց. «Օկնություն, օկնություն»։ Անцоրտը շտապում էր։ Նա իհարկե լսեց օкնության կանչող վիրավորի ձայնն ու մի հայաց գցեց նրա վրա։ Սակայն գլուխն իսկույն շրջեց։ Եթե օкնեմ այս մարդուն, կուշանամ։ Ձվացնեմ իբր չլսեցի։ Որոշեց նա ու քայլերն արագացնելով շարունակեց ճանապարը։ Հիմա կմեռնեմ, մտածեց խեղճ ճամփորդը։ Ոչ ոք օкնության ձերք չի ունենում ինձ։ Ուղագրական բարերն են։ Ճամփորդ, հայացք, արյունակամ, ոչ ոք իպատ առած հավքը թևով կթրչի մարթը բարեկամով բարախախ գութը գտավ գթարատին գթարատին գթասիրտ գլուխ գլխի տвин երկար եւ անգութին գթացին բարերի գանձաթուփ շարքերից ընդրիր եւ կող կողքի գրիր հոմանիշ բարերը հսկայական խոշոր անմարթաբնակ ամայի շքեղ ճող цоռոմոր գրիր վտանգավոր եւ հսկայական բարերի հականիշները վտանգավոր անվտանգ հսկայական փոքրիկ մեկ բարով ինչպես կասես օкнаցյան зерք մեկնել օկնել հայաց գցել նայել ոտնաձայն բարը բաղադրիչների բաժանիր երկրորդ արմատով բարթ բարեր կազմիր ոտնաձայն բարը բարթ բարը բաղկացած է ոտք եւ ձայն բարձ բարերից իրար միացած է α հոդակապով ձայն բարով կարող ենք կազմել այլ բարձ բարեր բարձրածայն բազմաձայն երկձայն ընդանալ գնալ լվանալ բարերի արմատներով եւ ածկ ածանցով կազմիր հայացք բարի նմանությամբ բարեր ընդտածք գնածք լվածք հարցերի եւ առաջադրանքների արգղիկ գրիր դեպքերի նկարագրությունը Մարտը ճամփ հայելավ։ Նա միայնակ էր ճամփորդում, քսակում էր շատ փողներ։ Քանի որ դասից է, դասի նախադասություններից հերթով կարող ենք արտագրել։ Նկարագրիր այն ճանապարը, որով անցնում էր Մարտը։ Ճանապարը քարխարոտ էր եւ բոլորապտույտ։ Նկարագրիր այն երկու անձորքերին, որոնք ճոկնեցին վիրավորին։ Երկուսն էլ լավ հักնված էին, երկուսն էլ աշտոնավոր էին։ Եվ երկուսն էլ մտածեցին, որ եթե օգնեն կուշանան եւ կախտոտեն իրենց շորերը, եւ կախտոտեն իրենց հագուստները։ Ինչպե՞ս կվարվեին, եթե վիրավոր մարդը քո ճանապարին անց գլիներ։ Այս հարցին կպատասխանեք ինքնուրույն յուրաքանչյուրը կասեք, թե ով ինչպե՞ս կվարվեր։ Պատմությունների զամբյուղ։ Մանուկների աստվածաշնչից Հիսուսի մեկ ուրիշ պատմություն կարդա եւ պատմի ընկերներիդ։ Քարսիթ մարդու վերջը վերնագրով շարադրություն գրիր։ Տեքստի սկզնամասում գտիր այն բառը, որը նշանակում է թաքնվել, մեկի վրա հանկարծակի հարցակվելու համար։ Դարանակալ լինել։ Դաթարի պահ։ Խսակի կոճվում այն փոքրիկ ողորակը, որի մեջ անցյալուն փողային պահում։ Հիմա խսակի փոխարեն օգտագործում են դրամապանակ։ Լավ ընկերը։ Մաս 2-րդ։ Ճանապարին անօքնական անկած հուսահատ վիրավորը цаրավեր։ Վերքերն էլ ցավում էին, իսկ արևն ավելու ավելի քիզիչ էր դառնում։ Հանկարծ նա կրկին մոտեցող ձայն լսեց, բայց այս անգամ ոչ թե մարդու ոտնաձայներ, այլ ավանակի դոփյուններ։ Ճամփորդը շատ էր թուլացել։ Ճամփորդը շատ էր թուլացել։ Գրեթե ուժասպար էր եղել։ Նա փորձեց ձայն տալ, օկնություն կանչել, բայց չկարողացավ։ Միայն հազիվ լսելի ձայնով շշնջաց։ Օкнаքից խնդրում եմ օкнаքից։ Ավանակով ճամփորթող Մարթը, որը օտարական էր, լսեց վիրավորի թույլ կանչը։ Ա Նա նայեց ճանապարին ընկած Մարթուն ու անմիջապես զուշակեց կտարվածը։ Խեղճ Մարթ՝ ուզված մտածեց նա։ Ես կփորձեմ օգնել քեզ։ Օտարականը հանեց իր պայուսակը, որի մեջ դեղորայք, վիրակ, վիրակապ եւ ջուր կար։ Նա խնամքով մակրեց վիրավոր ճամփորթի վերքերն ու վիրակապեց։ Ջուր տվեց, որ խմի ու цаրավը հագեցնի։ Հետո զգուշությամբ նստեցրեց ավանակի վրա։ Բարի մարթը քայլում էր ավանակի կողքով՝ մի ձեռքով պահելով նրա վրա նստած վիրավորին։ Շտով հերվում արկածող լույսեր Երևանցին, եւ օտարականը թեթեվացած շունչ քաշեց։ Արդեն մոտենում էին փոքրիկ իջևանատանը։ Նրանք շատ դանդաղ էին գնում, բայց փրկության հույսը ուժեր տալիս նրանց։ Վերջիվերջո տեղ հասան։ Իջևանատերը դուրսվազեց օտարականին օկնելու։ Նրանք խեղճ ճամփորդին ներստարան ու պարկեցրին մահճակալին։ Գիրավորը իհարկե փողчуներ, չէ՞ որ նրանք օվօփտել էին եւ ամբողջ փողը գողացել։ Ոչինչ, Իջևանատիրոչն ասաց օտարականը. «Ահա վերցրու այս փողը։ Բաղը ես պետք է շարունակեմ ճանապարհս, բայց դու խնդրում եմ խնամիր նրան, ինչեւ որ լավանա։ Եթե ավելին ցածես» բարդարձից ճանապարին կվճարեմ աշխատանքիդ համար։ Պատմությունն ավարտելուց հետո Հիսուսն ասաց. «Ընկերը նա է, ով քո սիրող եւ օգնության կարիք ունի։ Ընկերը նա է, ով սիրում եւ օգնում է քեզ»։ Ասածվածքներ։ Ընկերոջը ըստ վտանգի մեջ են ճանաչում։ Իմաստախոսություն։ Մարտիկ Գոյցուն ունեն մեկը մյուսի համար։ Սիրելի գիտունիկ, ասա, խնդրում եմ, ի՞նչ է նշանակում իջևանել բարը։ Ինչու եք ջան քես հետաքրքրող բառը կազմվել է իջևանից սա նշանակում է ճանապարին կառոցված շինություն որ նախատեսված է գիշերելու կամ հանգստանալու համար այսինքն իջևանը ժամանակակից հյուրանոցի նման բան էր ուրեմն իջևանել բառն էլ կնշանակի գիշերելու կամ հանգստանալու համար ճանապարին որևէ տեղ կանգ առնել մնալ parzəvor իջևանատերն է իջևանի տերն է գիտեք Իջևան բարից է առաջացել Տավուշի մարզի կենտրոնի Իջևանի անոնը։ Բարերի գանձատուփ, գրիր, գուշակել, արկայցել, խնամել բարերի հոմանիշները։ Գուշակել, կրահել, գուշակել, բացահայտել կամ գտնել, արկայցել։ Կայցկալտալ, խնամել, հոգտանել։ Գրիր մոտենալ, ցուլանալ, ավարտել բարերի հականիշները մոտենալ, հեռանալ, ցուլանալ, ուժեղանալ, ավարտել, սկսել։ Լավանալ բառն այս տեքստում ինչ իմաստով է գործածվել։ Լավանալ բառը տեքստում օգտագործվել է առողջանալ իմաստով։ Ջուր եւ հույս արմատներով կազմիր բառեր. ջրահարս, ջրծաղիկ, հուսահատ, հուսախապ, հարցերի եւ առաջադրանքների արգղիկ։ Պատմությունը պատմիր քո բառերով։ Օտարական ինչպես օկնեց վիրավոր ճամփորդին։ Քո կարծիքով օտարական ինչը օկնեց վիրավորին։ Որն է այս պատմության հիմնական միտքը։ Պատմությունների եւ զրույցների զամբյուղ։ Որևէ մեկին երբևէ օգնել ես, Պատմիր։ Պատմիք քո ամենալավ ընկերոջ մասին։ Լեզբաբանի դասը։ Համեմատիր լավ, լավություն եւ լավատես բարերը։ Ինչ նկատեցիր։ Բարերի կազմությունը։ Բարենստ կազմության լինում են՝ պարզ, բարդ եւ ածանցավոր։ Պարզը միայն մեկ արմատից կազմված բառերն են։ Օրինակ՝ մարդ, տուն, սեղան, ներկ, գույն, բույս։ Բարդ են երկու եւ ավելի արմատներից կազմված բառերը։ Օրինակ՝ տոմսարկղ, արևածաղիկ, վարթագույն, գրադարանավար։ Բարդ բառերի արմատները հաճախ միանում են «ա»-հոդակապով։ Օրինակ՝ ժուրա փոս, գայլաձուկ, վիրակապ։ Ածանցավոր են այն բարերը, որոնք կազմված են մեկ արմատից եւ մեկ կամ երկու ածանցից։ Ածանցները արմատների միանում են սկզբից կամ վերջից։ Օրինակ՝ անվախ, ուրախություն։